Օր 9-րդ Մռավի լեռներից մինչև Արաքսի հովիտ ծանր ու հերոսական մարտեր են։ Հրաձիգ, կապավոր թե հրետանավոր շարունակում են պայքարը, կարևորը հավատով, որ հաղթելու ենք։ Չենք հոգնել, միշտ պատրաստ ենք, սենց ինչքան պետք է կդիմանանք, կարևորը դուխները տեղը սա, մեզ էլ դուխ են տալի կողքից, հաղագին, գիտենք ժողովուրդը մեր կողքին է, հաստատ հաղթելու ենք։ Երկու տեղակայումով Կրակային դիրքում հրետանավորներն են, պատրաստվում են հուշկու հարվածներով ոչնչացնել հակառակորդի մարտական դիրքերը։ Մի խումբը խոցում, մյուսները ներսում, տեսախցիկով են հետևում արդյունքին։ Աջ, ասֆալտի ցախ կոմը կուտակում կանդե։ Առաջնագծում արցանագրում են հակառակորդի յուրաքանչյուր շարժ, արագրահանգում, թիրախը խոցում։ Խոցել ենք հակառակորդի, շատ նշանակետ է այդ թվում հրետանային մարտկոցը, ռեակտիվ հրետանային մարտկոցներ, հրամանատարական դիտակետեր, մենք պատրաստ ենք ամեն տեսակի գործողությունների ու մենք հակառակորդին ջարդ ենք տալու միանշանակ։ Հայի զինվորը բարձր պատրաստվածության կռիվ է տալիս, բացի արկերից ասելիքը նաև բանավոր է։ Մի հարց ունեմ կարճ, հակառակորդին ասելու բան ունեք։ Հակառակորդին կասենք, որ ուշադիր լինի ու մեր հետ խաղճանի, մենք գնալու ենք մինչև վերջ։ Ռազմաճակատում սպան, շարքային ու պահեստազորայինը հավասար մարտական խնդիր են կատարում, կարևոր առաքելության համար են մարտադաշտ եկել։ Այս խնդիրը պետք է լիարժե կատարվի, արունով են անի պետք է սողպային։ Եկել եմ Աբովյանից, կոնկրետ Զովքյուղից, իմ մեքենայով կատարելու մարտական առաջադրանք։ Ամեն տված հրամանը աշխատում ենք կատարել արագ եւ ճշգրիտ, աշխատում ենք եւ ժամանակի վրա, եւ ճշտության վրա։ Ծնողներին հորդորում են շատ չմտածել, կռիվ է, հայրենիքն են պաշտպանում։ Կվստահեցնենք, որ ամեն ինչ լավ է լինելու եւ ամեն ինչ մեր սրտով է լինելու, էլի մենք հաղթելու ենք հաստատ։ Եվ թե ոչ մեկ իր հույսը չկորցնի, էլի։ Հանգստություն, թող իմանան, ոստերը փաղեն, մեր տղեկանում բաղում են, առաջ են գնում։ Հաց տոց։ Կրակային դիրքի պատասխանատուն է, մարտկոցի հրամանատարը, գիտի ինչպես ժամանակին տղաներին թաքստոց ուղարկի, հետո նոր պատրաստվի մարտի։ Ազգը թող համբերատար լինի, մենք մեր խնդիրը նախ կատարում ենք նես, որ ազգը ոչ մի տիպի չմտահոգվի, պատրաստ, ինչ պատրաստ ենք։ Վախով չունենք, Փառք Աստծո, լող դուխալով տրամադրված են հակառակորդին ջախջախելու։ Սա պետք է լինի մեր վերջի կռիվը, ու այս կռիվից հետո մեր երեխաները, մեր ժողովուրդը պիտի ապրեն ապահով, պիտի ապրեն անկախ եւ ճանաչված պետությունում։ Պատերազմում հերոսական դրվագները շատ են։ Պատմություններից մեկի հերոսն էլ մայոր Արամայիս Թևանյանն է։ Հոկտեմբերի 2-ին մարտական դիրքում ճիշտ հաշվարկի արդյունքում խոցել է հակառակորդի 10-ից ավելի զրահատեխնիկա։ Հովանես Վարդանյան, Լուրեր։